Ազգային ժողովի հարգելի նախագահություն, հարգելի գործընկերներ, վերջին օրի ընթացքում ես եւ իմ գործընկեր պատգամավորները հանդիպումներ ունեցանք անհետ կորածների հարազատների հետ, ներկայացրեցինք նրանց զավակներին հայտնաբերելու ուղղությամբ տարվող աշխատանքների հաջորդականությունը, ինչպես նաեւ լսեցինք նրանց կարծիքները կատարվածի վերաբերյալ։ Տարբեր հարթակներում անդադար խոսվում է գերիների մասին, առանց գիտակցելու, որ այս հարցը շուտապույտ լուծում չունի և այդ քննարկումները միայն վնասելու են գործընթացին։ Այսօր տարվում են անհայտ կորածների և գերեվարվածների հայտնաբերելուն ու վերադարձնելուն միտված մեծ ծավալով աշխատանքներ, որոնց ներգրաված են նաև նրանց հարազատները։ Նման թեմաները անտեղի շահարկելը, դավաճաններ ու մեղավորներ փնտրելը պահի հրամայականը չէ։ Հասկանալի է, որ առաջ դրված գլխավոր խնդիրը ռազմագերիների հարցը լուծելուց հետո վերլուծելու ենք պատերազմի ընթացքը, դասեր ենք քաղելու, կատարելու ենք անհրաժեշտ փոփոխությունները և շեշտելու ենք թույլ տրված բացթողումները։ Սակայն թերևս այս պահին վստահաբար կարելի է պնդել, որ պարտության հիմնական պատճառը եղել է անտարբերությունը։ Ենթադրաբար, տարիներ շարունակ պետական կառավարման բոլոր օղակներում ձևավորվել է անտարբերության մթնոլորտ, որը ցավոք ներթափանցել է նաև բանակ, աստիճանաբար բերելով պարտության։ Արդեն պատերազմից հետո, առանց այդ էլ լարված իրավիճակը էլ ավելի բարդացնելու փոխարեն, յուրաքանչյուրս մեր առավելագույնը պետք է անենք զոհվածների, գերինկասների և անհետ կորածների ընտանիքներին մեր բարոյահոգեբանական աջակցությունը ցուցաբերելու համար։ Պետք է փորձենք մեղմել նրանց ապրումներն ու չթողնենք, որպեսզի նրանք իրենց միայնակ զգան։ Ուսա պետք է անել հնարավորինս աննկատ, առանց ցուցադրական կոչերի ու գրառումների։ Այս պատերազմի ընթացքում ծնվել են մեր երկրի իրական տերերը, հայրենիքին անսահման նվիրումով ծառայած մեր բոլոր հերոսները, Փարքով ընկածներն ու իրենց ողջ մնացած ծառայակիցները պարտադրելու են մեզ մշտապես զգալ իրենց ներկայությունը, չշեղվել մեր ազգային օրակարգից և ձևավորել նոր եղբայրության սկզբունքի վրա հիմնված արժեհամակարգ, ինչը մեզ կառաջնորդի մեր երկրի ապագային միտված հեռանկարներին։ Իսկ ինչ վերաբերում է պետական կառավարման համակարգին, այստեղ չպետք է ներգրաված լինեն անտարբեր պաշտոնյաներ, և չնայած սա իրավական առումով բարդություններ ունի, միևնույն է, պետական պաշտոններին նշանակումներ կատարելիս պետք է նախապատվությունը տրվի այդ մարդկային որակներին։ Այս բարոյական հոգեկանի վիճակից կկարողանանք դուրս գալ, եթե կոտրենք մեր մեջ եղած անտարբերությունը և դիմացինի ցավը կիսենք անկախ նրանից, այդ ցավը մեզ ֆիզիկապես առնչվել է, թե ոչ։ Նորից ես ուզում եմ դիմեմ Մեծ Հրանտ Մաթեոսյանի օգնությանը։ Հրանտ Մաթեոսյանը իրավիճակը բնութագրող հետևյալ խոսքերը մնում են արդիական նաև այսօր։ Ինքներս պիտի լինենք մեր գլխի տերը։ Երեք, նախկին հանրապետության, այսօր նոր հանրապետության առջև մեր պարտականությունները կատարեինք բծախնդրությամբ։ Երեք, բանակը չենք լիսքավորել հայկական ուժերով։ Երեք, առաջադրված բարեփոխումները չենք լծրել հայկական մտքի և ուժի կարողությամբ։ Չենք ենթարկվել երեկվա մեխանիզմին և չենք ենթարկվում այսօրվա մեխանիզմին։ Շատ անպատասխանատու ենք։ Շնորհակալություն։ Գևորգ Պապոյան։